Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայացում։ Սույն թվականի մարտի 18-ին Հարաբերության նախագահի խորթանական խմբակցությունների ղեկավարների հետ քննարկումների արդյունքներով ես հայտարարեցի 2020 թվականի հունիսի 20-ին Հայաստանում արտահերտ խորհրդանական ընտրություններ անցկացնելու որոշման մասին Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությամբ արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացումը հնարավոր է միայն այն պարագայում երբ վարչապետը հրաժարական է տալիս եւ խորհրդանը երկու անգամ վարչապետ չի ընտրում սրանից հետո ազգային ժողովը իրավունքի ուժով համարվում է արྩակված Եվ դեղին ունենում արտահերթ խորթանական ընտրություններ։ Հունիսի 20-ին արտահերթ խորթանական ընտրություններ անցկացնելու որոշումը կյանքի կոչելու համար այսօր ես հրաժարական եմ տալիս Հայաստանի հարապետության վարչապետի Պաշտոնից։ Համադրության ձևակերպումները ընդհատում են նաև, որ ազգային ժողովը իրավունքի ուժով արྩակված համարվելու համար Անրաժեշտ է, որ խորհրդարանում վարչապետի ընտրության քվեարկություն տեղի ունენა։ Այս ընթացակարգերը պահպանելու համար ես երկու անգամ կառաջադրվեմ վարչապետի թեկնածու։ Ազգային ժողովի միուս խմբակցությունները, աջակამավորները վարչապետի այլ թեկնածու չեն առաջադրի։ Խորհրդարանական մեծամասնությունը վարչապետ չի ընտրի եւ ազգային ժողովը կհամարվի արձակված որը նշանակվեն արտահերթ խորհարանական ընտրություններ։ Այս ընթացքում կշարունակեմ կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետի պարտականությունները օրենզրությամբ ու համաձությամբ նախատեսված ամբողջ ծավալով։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 20-ին արտահերթ ընտրություններ անցկացնելու ժամանակացույցի առումով ես կարող եի հրաժարական տալ ոչ պարտադիր այսօր բայց կարևոր համարեցի, որ հրաժարականը տեղի ունենա հենց այսօր, քաղաքացու օրը։ Սա կարևոր խորհրդանիշն է այն բանի, որ այս պիսով Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ստացած իշխանությունը մենք վերադարձնում ենք քաղաքացուն, որเปզին նա Հայաստանի Հանրապետության քաղաքացին որոշի իշխանության հետագա կազմակերպը ազատ արդար մրցակցային ընտրություններով։ Այսօր բողոք ում չեմ ուզում անդրադառնալ 2018 թվականից իվեր մեր ունեցած հաջողություններին ու ձախողումներին, հաղթանակներին ու պարտություններին։ Այդ թեմաների մասին բազմիցս խոսել եմ եւ առաջ, առաջիքա նախընտրական շրջանը նման բազմաթիվ արիթներ տալու է։ Այս պահին ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, թե ինչու ենք անراجեշտ համարում արտահերթ քաղաքական ընտրությունների անցկացումը։ 2020 թվականին մենք անցել ենք աղետալի իրադարձությունների միջոցով։ Կատարվածի պատճառների, հիմքերի, լուծումների մասին արտահայտվել են գրեթե բոլորը՝ քաղաքական ուժերը, կառավարության անդամներ, մտավորականներ, հոգեվորականներ, հասարակական կազմակերպություններ, ոչ ֆորմալ խմբեր։ Միակ սուբյեկտը, որը կարծիք արտահայտելու ինստիտուցիոնալ հնարավորություն չի ունեցել, ժողովուրդն է։ Եվ ուրեմն ժողովուրդը պետք է իր խոսքը ասելու, անցյալի ու ներկայի վերաբերյալ գնահատականներ տալու եւ ապագայի վերաբերյալ որոշումներ կայացնելու հնարավորություն ունենա։ Արտահերտ ընտրություններն անցկացվում են այդ հնարավորությունը ստեղծելու համար։ 2021 թվականին արտահերտ ընտրություններ անցկացնելու գաղափարը առաջարկել եմ դեռևս 20 թվականի վերջին բայց մի շարք ուժերի կողմից այն ներժվում էր, որովհետև արտայատի գաղափարը ներշող այդ շրջանակները համարում էին, թե իշխանության ճակատագիրը պետք է որոշվի ճակերտավոր էլիտար փակսենյակներում, եւ ժողովուրդը պետք է մեկուսացված լինի այս գործընթացից։ Այդ ուժերը նաեւ մտածում ցույցաբերում էին ոչ միայն այն պատճառով, որ հասկանում են, որ Հայաստանում իշխանության բարձրագույն կրողի ժողովրդի կողմից վստահության արժանանալու որևէ հնարավորություն չունեն։ Իայլև նրանց քաղաքական հավատամքն է, որ գազելներով ու վարչական լծակներով ընտրատեղամասեր քշվող ժողովուրդը պետք է ընդամենը արժանացրի ճակերտավոր էլիտայի կողմից կայացված որոշումները։ Մեր հավատամքը սակայն բոլորովին այլ է։ Ժողովրդի ազատ կամարտահայտությունը, իշխանության եւ ինքնիշխանության միակ աղբյուրն է։ Եվ իշխանության հետագա ճակատագիրը պիտի որոշի միայն ու միայն բացառապես ժողովուրդը։ Եվ ինձ համարում եմ այս հնարավորության եւ իրավունքի յերաշխավորը։ Ուզում եմ ընդգծել, որ մեր քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը մասնակցելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Ես հանդես եմ գալու որպես վարչապետի թեկնածու եւ մենք հնազանդորեն կընդհարվենք ժողովրդի կայացրած որոշումներին։ Եվ անմնացորդ կկատարենք մեր պարտականությունները ժողովրդի առաջ։ Եթե ժողովուրդը որոշի, որ ես պետք է հեռանամ Վարչապետի պաշտոնից, ես կկատարեմ այդ որոշումը։ Եթե ժողովուրդը որոշի, որ պիտի շարունակեմ պաշտոնավարել որպես վարչապետ, ես կկատարեմ այդ որոշումը։ Եզրափակելով խոսքս, ուզում եմ իևս մեկ անգամ խոնարհumi խոսքեր ասել 44 օրյա ապատերազմում ընկած մեր բոլոր եղբայրներին ու քույրերին նրանց ընտանիքի անդամներին զորակցան հայտնել անհետ կորած համարվող մեր բոլոր հայրենակիցների ընտանիքերի համբերություն ու տոկունություն մաղթել գերեվարված մեր բոլոր հայրենակիցերին եւ նրանց ազատներին ու ասեն մեր գերեվարված հայրենակիցները անպայմանորեն վերադառնալու են եւ մենք պիտի ուժ եւ կորով ունենանք նրանց վերադարձը ապահովելու համար սիրելի ժողովուրդ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Սփյուռքի հպարտ հայություն ոչ մի ոպե չկասկածեք իմացեք վստահ եղեք Հայաստանում եւ Արցախում ապագա կա կա ապագա եւ այդ ապագայի կերտումը սկսվում է այսօր եւս մեկ անգամ խոնարվելով մեր բոլոր նահատակների առաջ Բոլորին շնորհավորում եմ Ղազակացու օրվա առիթով։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի հանրապետությունը, կեցցե Արցախի հանրապետությունը։ Եվ կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրելու են ազատ ու երջանիկ Հայաստանում, ազատ ու երջանիկ Արցախում։